Վլոգը սկսում ենք նրանից, որ Ելնում ենք դեպի ավտո, որովհետև ավտոն զարյադքի է դրած, էլեկտրական ավտոյի մինուսներից։ Պլյուսները շուտով մեր էջերում։ Մայիսի ժամի վրա գրվում է «Похоже, вы тренируетесь»։ Нет։ Իսկ իմը խի չի բերում։ Իմ մոտ էլ բերեց։ 19 րոպեում քայլելով տնից հասան գարաժ։ Собирался сваливать, но меня отправили. Плевать на детали, просто давай табак и пламя. Հասանք մերոնց տուն։ Մամայի սարքած բլինչիկները ամենահամոզն են։ Գնա հատի զոքանչից սարքած բլինչիկը։ Գերմանիա։ Հիմա ուր ենք գնում ու ինչ ենք գնում։ Եկել ենք մանկությունը հիշելու։ Բժնի ձեր դաչա ջան, բայց բանալի չունենք։ Ոչինչ, դա մեզ չի խանգարի։ Նայ մեր դաչա տանող ճանապարհը ինչ սիրուն է։ Այո, սա շվեյցարիան լինի, չէ՞։ Լուրջ եմ ասում, այս տարածքը իմը լիներ, նենց բոմբ բան կսարքեի։ Իմ մանկությունը այստեղ է անցել, այս տեսարանով։ Ու ես ուզում անընդհատ գամ տեղ վայելեմ։ Իսկ այս տարածքը մեր դաչայից մի քանի 100 մետր ներքև է, ու էլի միշտ պապիկս ինձ բերում էր ստեղ։ Եկել ենք մանկությունը հիշելու։ Սենց գալիս ենք Այս կողմը։ ներքևում Հրազդան գետն է։ Բայց ստեղ իրան զանգու են ասում։ Զանգուն է։ Սիրուն է, բայց Երջանիկ ասա։ երեխա է։ Հա, ընդհանուր չէ, սենց։ Որ փոքր էի, մտածում էի, որ ես ու իմ ամուսինը սենց դղյակում ենք ապրելու, պրոստը չի։ Մերը մի քիչ ավելի նորավոր դղյակ է։ Ուզում ես կանայ սիրուն։ Քո պես էլի սիրելիս։ Իսկ հիմա գնանք որտեղ որ անցել է իմ մանկությունը։ Իմ մանկությունն էլ ստեղ անցել, խնդրեմ։ Պապա, Այնտեղ տաճարն է, Խոսրովի անտառն է, հրաշալի տեսարան։ Ջոն, գնացինք։ Այսօր աստիճանները ինքը մենակ, բարձրացի իջե դա։ Ուր ենք եկել։ Եկել ենք Պապիենցս տուն, մորական կողմից Պապիենցս տուն։ Запомни со тобой, как школьное стихотворение.